daha gayet anladım. Հայերի գործընկերներ, նախագահի հանդիպումից հետո ես որևէ այլ քննարկման չեմ մասնակցել, իսկ հանդիպման վերաբերյալ կա մամուլի հաղորդագրություն, որը խոսում է այն մասին, որ ես ներկայացրել եմ իրավիճակից դուրս գալու մեր լուծումը, եւ կարող եմ ասել, որ Հանրապետության նախագահը այս մասով այդպես է տեսնում լուծումը, որ արտահայտ ընտրություններ պետք է լինեն, որ ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծվի։ Մնացած մասով դուք գիտեք, որ պետք է հանդիպում լինի նաև մյուս խմբակցության ղեկավարի եւ վարչապետի հետ, որից հետո նաև ես պետք է ճշտեմ մյուս խմբակցության դիրքորոշումը վերջին հաշվով հասկանանք ինչ պայմանավորվածություններ ունեն կամ ինչ բանակցություններ են տեղի ունեցել, որից հետո չի բացառվում կրկին հանդիպում լինի վարչապետի հետ, այսինքն այն մասով, որ ես մասնակցել եմ քննարկումներին, շատ բաց, շատ թափանցիկ դուք բոլորը դիրազեկված եւ տեղեկացված։ Պետք է սպասենք մյուս, պետք է սպասենք մյուս հանդիպումներին։ Նախագահը կողմ Նիկոլ Փաշինյանի առաջ քաշած նախապայմանին, հա, հուշագրին ստորագրման հետ կապված։ Հուշագիր ստորագրելու հարց չի քննարկվում։ Ես հուշագիր չեմ։ Մի ստորագրողը ես եմ։ Դուք հին հարց եք տալիս, այդ հարցը այլևս բան է, շրջանառությունից դուրս է եկել։ Այսինքն չկա հուշագիր։ Եթե պայմանավորվում են, գործում են խորհրդանը, ոչ մի տեխնացուի չեն կարաչում։ Իմաստը ո՞նն է։ Որ այս փուլում կոնսենսուս կա արտահերտ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ, կամ կոնսենսուսի հնարավորություն։ Կոնսենսուսի հնարավորություն կա, բայց կոնսենսուս դեռ չեմ կարող ասել հաստատ կա, որովհետև ես չեմ ուզենա, որ մենք նաև արտախորհրդանական ընդդիմադիր ուժերի մոտեցումները որևէ ձևով քննարկման առարկա չդարձնենք։ Այսինքն կարող է լինի հնարավորություն, որ խորհրդանական ուժերի միջև լինի կոնսենսուս, բայց կոնսենսուսը պետք է նաև փնտրել նաև դրսում։ Ամեն դեպքում հիմա մենք ամեն ինչ անում ենք, ամեն ջանք գործադրում ենք, որ այդ կոնսենսուսը լինի եւ ստեղ եւ այնտեղ։ Իսկ ժանկետների հետ կապված քննարկումներ եղել են թե դեռ։ Ինձ համար մեր կուսակցության կարծիքը կարող եմ ասել, մեզ համար ժանկետը մինչև հունիսի 1-ը պետք է ընտրությունները ավարտված լինեն։ Իսկ ընտրական օրենքը այդ դեպքում ի՞նչ ժամկետներում պետք է, այսինքն դուք նկատի։ Դա նշանակում է առաջիկա 10 օրվա մեջ պետք է խորհրդանի լուսարման գործընթացը մեկնարկի։ Պարոն Մարուկյան, Արմեն Սարգսյանը երբ որ պատերազմից հետո հայտարարությամբ հանդես եկավ, ինքն էլ էր խոսում անցումային կառավարության ձևավորման մասին։ Այդ էջը կարծես թե այդ մասին չի խոսում, այդ էջը Արմեն Սարգսյանն էլ է փակել ձեր քննարկումների արդյունքում ի՞նչ ինչ կարող եք այդ մասին մեզ հայտնել, եթե կարող եք։ Դիմեք նախագահի մամուլի ծառայության։ Դե դուք էլ եք այդ մասին խոսում, նկատնում եմ այդ էջը, այս մենք որ խոսել ենք, մենք մեր մասով մեկնաբանություն տվել ենք։ Մենք ասել ենք, որ այն ինչ որ նոյեմբեր ամսին ասել ենք, դա ելևս ակտուալ չի մարտ ամսին։ Արդեն հեսա մարտն էլ ավարտվելու։ Այսինքն ամեն ինչ իր ժամանակը ունի, իր ակտուալություն ունի, հիմա այդ արդիականությունը կորցրել, այսինքն չի ստացվել դա, չի ստացվել։ հավաքել է թիմակիցներին, ասել է մեծ ռեյտինգ ունի, ընտրական օրենսգիր բարեփոխեք եւ այսպես ընտրությունների թեման կարծես թե մնացել է օդում կապած։ Այս լուրերի ես ասել եմ որ պատրվակ են փնտրում, չանեն։ Ես չեմ ասել տեղեկություններ ունեմ։ Ես ի տարբերություն ձեզ տեղեկություններ չեմ ունենում իշխանության տարբեր շրջանակներից։ Ես ասել եմ, որ պատրվակ են փնտրում։ Այն ժամանակ պատրվակերը հուշագիր է, մի օր չգիտեմ ինչ է։ Հիմա ոնց որ թե պատրվակ չկա եւ տեսնում եմ, որ կա կամք գնալ ընտրությունների, ուրեմն գնում ենք ընտրությունների։ Ըս մամուլի հենց որ տեսնեմ պատրվակ, կասեմ։ Ասում հիմա ազգում եմ, որ այդ կամքը ոնց որ թե կա։ Ձեր տված տեղեկատվության հիմա վրա եմ ասում։ Դուք եք լուսաբանել երեկվա ինչ որ ժողով, որտեղ քննարկվելա, որ այո գնում են ընտրությունների։ Ես ինչ իմանամ։ Այս ժամկետները չեմ կարող ասել, որովհետեւ ժամկետները մեզ համար կարեւոր է։ Մենք կունենանք համախոհություն, եթե մեր ասած ժամկետում իրականացվի։ Հունիսի 1-ից հետո մենք չենք կարող երաշխավորել, որ խորհրդանանում առաջադրումներ չեն լինի։ Մինչև հունիսի 1-ը, այո։ Այդաբար մեր կոնսենսուսը կարող է կայանալ, եթե այն տեղի ունենում մինչև հունիսի 1-ը։ Պարոն Արմյան, իսկ այդ կոնտեքստը կարողանան ընտրական օրենսգիրք փոխել ու առհասարակ ինչպիսին է ձեր մտածումը ընտրական օրենսգրքի հետ կապված։ Պետք է փոփոխված ընտրական օրենսգրքի թե ոչ։ Դեռևս ընտրական օրենսգրքի նախագծին մենք ծանոթանում ենք,
Այդ մասով ես դեռ ոչինչ չեմ կարող ասել։ Ավելին ասեմ, նաև այդ ծեր հարաբերական դուրերի համատեքստում կար, որ նաև չի բացառում, որ հին ընտրական օրենս գրքով գնանք։ Մենք հնովել ենք պատրաստ մասնակցելու։ Բայց վերջնական որոշում չունենք, թե որ օրենս գիք տա ճիշտը։ Չէ, ռազմական դրությունը դետալ է, որ այդ ընթացքում պետք է հանվի։ Եթե 7-8 օրվա ընթացքում մենք գանք ընդհանուր համաձայնության բոլոր հարցերում, պարզա որ ռազմական դրությունը պետք է հանվի, որ գնանք ընտրության, եթե չի հանվում, ընտրություն չի կարող տեղի ունենալ։ Հունիսից հետո, եթե դուք առաջադրվեք, հետո կներեք, էլի հերթով։ Հունիսից հետո, հա, եթե հունիսից հետո կխոսենք հունիսից հետո։ Ես հիմա եմ ասում, հիմա ասում ենք, որ այս պահին ունենք համախոհություն, որ չպետք է որևէ ձևով խոչընդոտվել խորհրդարանի լուծարմանը։ Եթե հիմա խորհրդարանը լուծարում ենք այս վիճակից դուրս գալու համար, մենք սիրով կգնանք այդ պրոցեսին։ Եթե չէ, ուրեմն վերջ, այդ թեման փակվեց, անցնում ենք հաջորդ թեմաներին։ Եթե չէ, հետո կապրենք, կտեսնենք։ Կարողա ձեզ առաջադրենք, եթե ուզում եք։ Հա, դե։ Ինչին կարմարվենք։ Չէ, կարողա ուրիշ բան անենք։ Պարոն Մարուկյան, իսկ ձեր դուք ինչ ուզեք այդ հեղափոխություն։ Հիմա էլ է, հիմա ընտրությունները երրորդ ճանապարհն է, ինչի շուրջ ոնց որ թե համախոհություն ա ձեռք բերվում։ Ժամկետը, գիտեք ինչ ա, ինքը մինում է այնպես, ինչպես օրինակ ծրագրավորում են ըստ մամուլի իշխանությունները Աշնանը։ Այդ դեպքում ձեր պլանը երրորդ ուղին ո՞րն է։ Հիմա տեսնուեք ոնց որ թե գնում ենք ընտրության։ Բայց նի ասացիք, չէ։ Դուք ասում էիք, այն ժամանակ ծրագրավորել էին, ի՞նչ անեին, փոխվեց կամքը, չէ։ Հիմա դրա համար չեմ ուզում մեկնաբանել ձեր ենթադրությունները։ Ժամկետը գիտեք ինչի ա կարևոր։ Դե չեք թողեմ ասեմ, լավ, ուզում եք գնամ։ Ժամկետը կարևոր է նրանով, որ ճգնաժամը այնքան խորն է, որ իրան պետք է արագ հանգուցալություն տալ։ Արագ հանգուցալությունը, ամենաարագ ընտրությունների ժամկետը, դա կարող է լինել մայիսի ընթացքը, մայիսի մեջ կոնե, հա, մինչև հունիսի 1-ը, որ ավարտված լինի։ Իսկ եթե մենք փափուկ բարձ ենք դնում, այսպես ասած, հա, ու ասում ենք, որ լավ, ժողովուրդ ջան, համբերեք այդ հունիսից հետո, չգիտեմ երբ կխոսենք, դա ակտուալ խոսակցություն չի, դրա վերաբերյալ հիմա որևէ մեկը որևէ պայմանավորություն չի կարող ձեռք բերել։ Մենք կարող ենք պայմանավորություն ձեռք բերել, հիմա պրոցես սկսենք, որը տեղի կունենա մայիսին։ Դեպի եթե առաջիկա 10 օրում ա լինում լուծարումը, այդ ընտրությունները տեղի ունենալու մինչև հունիսի 1-ը, իմ ասածը սա է։ Եթե 10 օրում հանգուցալություն չունենք, ես չգիտեմ 10 օր հետո ի՞նչ վերաբերյալ ինչ կարող է լինել, որ դրա վերաբերյալ բան խոսեմ։ Դեպի այնքան անհանգիստ է երկիրը եւ այնքան ցնցումներ կան, որ ես չեմ կարող դրա վերաբերյալ կանխատեսումներ անել։ Ես երեկ մասիվում ուսակցական հանդիպում ենք ունեցել, քաղաքացիների ընդունելություն ենք ունեցել, ժողովուրդ ասում էին, երբ կլինի ընտրություն, ասում էին մայիսի մեջ ենթադրում եմ, եթե համաձայնություն լինի, ասում էին ուշա, արագա պետք, բացատրում էին, որ սահմանադրական ժամկետներ կա։ Այսինքն ժամկետների հարցը այսպեսին է, եթե առաջիկա 10 օրում այդ հանգուցալությունը, ուրեմն մինչև հունիսի 1-ը ընտրությունները, եթե առաջիկա 10 օրում հանգուցալություն չի, ժողովուրդ ջան, չեմ կարող ասել ինչ կլինի, այդ ժամանակ կգա, նորից կխոսենք։ Պարոն Մարուկյան, տեսեք, ըստ էության Բարգավաճ Հայաստանն էլի ասում, որ տեխնատու չի առաջադրելու, եւ իրենք եւս այդ առումով կարծես թե նույն օրակարգով են առաջարկում։ Դուք ասում եք, պետք է արտախորհրդարանական ուժերին էլ փորձել որևէ կերպ ներգրավել։ Իրենցից որոշները հայտարարում են, որ եթե ընտրություն լինի, այդուհանդերձ իրենք կմասնակցեն, որոշները չեն հստակեցնում։ Ինչպես եք դուք պատկերացնում իրենց ներգրավվածություն այս process-ներին, եթե մերժելու են իրենք նախագահի հետ հանդիպումը մերժեցին, վարչապետինը երևի թե նույն արդյունքը կլինի, այսինքն իրենք մերժում են այդ հանդիպումները, ինչպես եք դուք պատկերացնում իրենց այդ երկխոսությունը։ Բոլորից աչքի առաջ տեղի ունենում հանրային բանավեճ։ Երկխոսություն վարողը ես չեմ այդ մասով, որովհետև ես կարծում եմ, որ իշխանությունն է, որ ունի զիջումների հնարավորություն։ Ես կարծում եմ, որ իշխանությունն է, որ պետք է լինի լայնախոհ եւ գնա զիջումների, եւ այդ զիջումների արդյունքում հանրային լայն կոնսենսուս ձևավորի։ Դեպի իշխանությունը պետք է քայլեր անի։ Ընդդիմությունը կոնկրետ մեր մասով, մենք մեր մասով բոլոր զիջումներին գնում ենք, որ հասնենք համաձայնությանը։ Բայց հիմա եթե կլինի կոնսենսուս, օրինակ -1, կոնսենսուս -2, կախված անանից թե ինչ ուժեր, իմ տեղեկություններով հանրապետությունում բոլոր քաղաքական միավորները կարող է 1-2 ուժ հանած պատրաստում են արտահերթ ընտրություններին, հետեւաբար արդեն կոնսենսուս կա, որ ընտրություններ լինի։
Պարոն Մարոյան, ներեցեք, իշխանությունները պատրաստվում են կրճատել ՄԻՊ-ի տարեկան բյուջեն։ Արդյոք սա խտրական է եւ սա անձի խնդիր է եւ ուղված է ընդդեմ Արման Թաթույանին, ինչ եք կարծում։ Խնդիրը ինստիտուցիոնալ է եւ նաեւ կարող է կապված լինել անձի հետ, ինչու որովհետեւ Մարդունյակների պաշտպան ինստիտուտը հեղինակության հիման վրա գործող ինստիտուտ է եւ անձի հեղինակությունը բերում է ինստիտուտի բարձրացման հեղինակության։ Եվ հետեւաբար այսօր Մարդունյակների ինստիտուտի նկատմամբ նման ոտնձգությունը խստիվ դատապարտելի է։ Ես կարծում եմ այդ նախագիծը խորհրդանում չի անցնի, կտապալվի։ Եվ բացի այդ, ես ազդակներ ունեմ որպես մոնիտորինգի հանձնաժողովի անդամ, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովի որպես պատվիրակ, որպես այլ միջազգային կառույցներում ակտիվ ներկայացուցիչ, կարող եմ ասել, որ միջազգային ամբողջ մեր գործընկերությունը, եղած գործընկերների շրջանակը դատապարտում է այս մոտեցումը, եւ կարծում եմ իշխանությունները չեն հասկացել, չեն պատկերացել ինչ են անում, ինչին են ձեռք տալիս եւ իրենց ձեռքերը արագ ետ կքաշեն այդ ինստիտուտից։ Իշխանական պատգամավորները այդ թվում դեմ կվիարկեն, ըստ ձեզ։ Չեմ բացառում, որ իշխանական պատգամավորներից էլ կլինեն դեմ կվիարկողներ, որովհետեւ իշխանական պատգամավորներ ես ճանաչում եմ, որոնք քաղաքացիական հասարակության սեկտորում են աշխատել եւ լավ հասկանում են ինչ ա նշանակում Մարդունյակների պաշտպան ինստիտուտի անկախության երաշխիքը սահմանափակել։ Բայց քաղաքացիական սեկտորում աշխատելը բավարար է, որ Նիկոլ Փաշինյանին հակաճարվել կողմնորոշ։ Որոշ դեպքերում, որոշ մարդկանց համար հույս ունեմ, այո։ Պարոն Մարքյան, բայց այդ դա հույս է ուղղակի։ Ասում են նաև բանակի կառույցներ, համայնքներ եւ ըստ էության ցանկացած բանի կարող են այդ երաշխավորված բնակային պետք է լինեն բյուջե, իրենք ձերտալ եւ արդեն հասարակներ կա որ կրճատումների Դա նախընտրական քայլ է իշխանությունների կողմից։ Գիտեք, ես իշխանությունը ամեն ինչ անում է ինքն իրեն ոչնչացնելու համատեքստում։ Պատկերացնում եք, ընտրություններ պետք է լինեն եւ հանրակրթությունից գումարներ են կրճատվում։ Ես կարծում եմ, դա իր ազդեցությունը ունենալու է։ Այսինքն նախընտրական ինքն իրեն ոչնչացնելու հերթական քայլն է։ Ոչինչ չեմ կարող ասել։ Բնականաբար մենք դեմ քվիարկենք այդ նախագծերին եւ բնականաբար չի կարելի այդ ոլորտներից կրճատումներ իրականացնել, բայց որ մարդիկ գնում են դրան, դա վատ հետևանքներ ունենալու, թե իրենց համար քաղաքական, թե նաև նշված համակարգերի համար, բայց այդ նշված համակարգերում աշխատող մարդիկ կարող են համբերել եւս 3 ամիս, եւ 3 ամսից Հայաստանում իշխանափոխություն կլինի, այդ ֆինանսավորումը կվերականգնենք մենք։ Շնորհակալ եմ։ Եվ վերջում, եթե արտահերտ ընտրություն լինի, ձեր շանսերը ինչպես է գնալու, հնարավոր է իշխանությունը դուք վերցնեք։ Ոչ թե հնարավոր է իշխանությունը մենք վերցնենք, մենք գնում ենք իշխանությունը վերցնելու, և այս իմաստով մենք չենք մասնակցում, որ խմբակցություն ունենանք խորհրդանում, մենք ունենք խմբակցություն, մենք երրորդ ամենամեծ խմբակցությունն ենք, և մենք որ ջատագով ենք ընտրություններ անելու և այս իրավիճակից դուրս գալու, լավ հասկանում ենք, որ գնում ենք ավելի, իսկ դա նշանակում է մեր ծրագրերը իրականացնելու, համար համապատասխան իշխանության ռեսուրսներ եւ համակարգեր ունենալու։ Դուրս տան մարդկան ասում են։ Այժմ դուրս, էր ձեզ համար կանխատեսել, ասում էր որ Փաշինյանը 36-35% այսպես։ Ուրեմն 12 թվականին ես Ռովանաձորում պատգամավորի տեխնացու էի, բոլոր հարցումներով պետք է ես տանայի 6000 ձայն։ Ես ընտրվել եմ պատգամավոր 12000 ձայնով 5 տեխնացուի մեջ հաղթելով 5-ին։ 2017 թվականին բոլոր հարցումներով այն դաշինքը, որ ես առաջնորդում եմ, երկ դաշինքը, որևէ ձևով չեր անցնում դաշինքի շեմը, այսինքն 7%-ը։ Դաշինքը 7% շեմը անցավ։ Հեղափոխությունից հետո, որպես հեղափոխությանը չմասնակցած ուժ, բոլորը կանխատեսում էին, որ Լուսավոր Հայաստանը չի լինելու այդ խորհրդանու, որտեղ հեղափոխությանը չի մասնակցել։ Լուսավոր Հայաստանը այսօր երրորդ խմբակցություն ունի խորհրդանու։ Շնորհակալ եմ։ Այս տվյալները ներիզ ես համար կարդացեք։